Պարոն Մարկոսյան, ըստ էության օպտիմալացման մասին անընդհատ խոսվում էր վերջին շրջանում, բայց փաստացի արդեն ունենք օպտիմալացված միավորված դպրոցներ, բայց սկզբում եթե խոսում էինք միայն քաղաքային դպրոցների մասին, փաստացի արդեն ունենք նաև գյուղական համայնքներում միավորված դպրոցներ, սա ըստ էության ինչ հետևանքներ կարող է ունենալ գյուղական համայնքներում միավորված դպրոցները։ Եթե սկսենք միավորման գործընթացից, ապա դա ունի նախապաճառ, այսինքն դա բխում է երկրում այն ժողովրդական իրավիճակից, որ գոյություն ունի։ 11 թվականից այս կողմ մենք ունենք ծնունդների անկում։ 11 թվականի համար 16 թվականին գրանցվել է մոտ 10% ծնունդների անկում, եւ այդ ծնունդների անկումը շարունակվում է։ Եթե 2017 թվականի առաջի կիսամյակի տվաններով 16 թվականի նույն ժամանակահատվածի համար մենք ունեցել ենք մոտ 10% ծնունդության անկում, այսինքն թե այդպես շարունակվի տարիվերջ, ապա 10%, այսինքն 5 տարվա մեջ ունեցել ենք 10%, 1 տարվա մեջ 10%, եւ եթե այդ տենդենսը շարունակվի, ապա օպտիմալացման խնդիրը ավելի կնդայվի եւ հնարավոր է, որ օպտիմալացումը ավելի շատ դրոշներ, քանի որ եթե փակասում աշակերտների թվականակը, ապա նպատակը հարմար չէ, ավելի շատ քանակով դպրոցներ, սակայն քաղաքային պայմաններում դա մեծ խնդիրներ չի առաջացնի, որովհետև քաղաքային պայմաններում լուծված են տրանսպորտային խնդիրները, հանգույցները նորմալ են տրանսպորտային, այսինքն կարող է ծնողը դպրոցը եթե 100 մետրով է գտնվում, ոչինչ, 1 կիլոմետր, 2 կիլոմետր կարող են տանել, այդ լուծելի խնդիրը, սակայն գյուղական դպրոցների բարակային պետք է զգուշորեն մոտիկանալ, քանի որ դպրոցի փակումը կարող է խթանել արտագաղթը հավելյալ։ Մենք ունենք այսօր արտագաղթ, կա սոցիալ-տնտեսական պայմաններով, սակայն դպրոցների փակումը կարող է այլ ավելի մեծացնել, արտագաղթել ցանկացողների քանակը։ Ես չեմ ասում, որ այդ մարդիկ պետք է արտագաղթեն երկրից, ոչ, պարզապես իրենք կտեղափոխվեն կամ մարզ կենտրոններ, կամ մայրաքաղաք Երևան, այսինքն ավելի խտացված վայրեր, այսինքն տեղից խտացված է Երևանը և Արեսյան դաշտավայրը, կտեղափոխվեն այդ վայր եւ կամ դեպի այն գյուղը, որտեղ միավորվում է դպրոցը։ Հնարավոր է, հնարավոր տարբերակ, այսինքն մենք ունենանք ավելի շատ դատարկված եւ լքված գյուղերը, սկսեն ավելի շատանալը։ Իսկ ժողովրդագրական առումով մեր որ մարզերն ու որ գյուղերն են ավելի, այսպես ասեմ, վատ վիճակում գտնվում։ Եթե նայենք ժողովրդական տեսանկյունից, ապա այս տարի մենք արդեն գրանցել ենք բացասական բնականաճ, դա Լոռու մարզում է գրանցվել, Շիրակի մարզում է գրանցվել, Տավուշի մարզում, Սյունիքի մարզում, այսինքն հիմնական լեռնային, նախալեռնային օդու մարզերում, այսինքն ավելի աղքատ մարզերում այդ ծնելության անկում ավելի ցայտուն է, քան թե կենտրոնական մեր համբերության հատվածում։ Պետք է զգուշում դեր մանավանդ Սյունիքի հատվածում, Տավուշի մարզում պետք է շատ մոտեցումները պետք է տարբերակել, այսինքն եթե Կոտայքի մարզում կարող է փակում են եւ կարող խնդրի լուծում տալիս են, սակայն լեռնային գյուղերում եթե նրանք սահմանամերձ են, ապա դա կարող է ավելի ավելացնել արտագաղթի տեմպերը, որովհետեւ այսօր ծնողները առաջարկին մտածում են նաեւ իրենց երեխաների ապագայի մասին, ստանալ լավ կրթություն, այսօր լավ աշխատանքի, ինչքան միասին աշխատանք չկա, սակայն լավ կրթություն, այսօր լավ աշխատանքի գլխավոր նախապայմաններից մեկ է, բոլորը ցանկանում են երեխաներին այդ ապագան ապահովել։ Եվ միայն այդ պատճառով, եթե բոլոր այլ պատճառները մենք բացառենք, ապա այո, դպրոցի փակումը կարող է հավելյալ դատարկել լեռնային եւ նախալեռնային գյուղերը։ Արտագաղթը այո, իր գործն արել, այսինքն դատարկել են մեր գյուղական բնակավայրերի մանավանդ, ոչ միայն գյուղական, նաեւ քաղաքային բնակավայրերի դատարկ արտագաղթը, եւ դրան հետեւանք այսօր մենք ունենք ժողովրդական մեծ խնդիր։ Այսօր այո, մենք ունենք արտագաղ, սակայն այսօր առաջին հերթին պետք է մտածել, որպեսզի պահպանենք ծնելության մակարդակը։ Յուրաքանչյուր հայ ընտանիքում գոնե պետք է լինի 2 երեխա։ Ցավոք սրտի մենք այսօրվա դրությամբ դա չենք կարող ապահովել։ Ես չեմ ասում, որպեսզի 3-4 երեխայի մասին խոսք գնա, մինիմում 2 երեխա։ Հասկանալի է, որ եթե աշակերտների թիվը նվազում է, ապա պետք է համապատասխանեն այն պայմաններին, որ կան, այսինքն չի կարող 10 հոգով դպրոց, այո, թե լուծում է խնդիր, այո, թե աշխատատեղի խնդիր է լուծում նաև այդ գյուղում, սակայն 10, ասենք, եթե երեխաները դասենանում 2-րդ դասանի, 4-րդ դասանի, 7-րդ դասանի, 5-րդ դասանի հետ, երկիս դասաժամակը կիսվում է, ապա
այդտեղ խոսել ինչ-որ կրթության լավ որակի մասին, ապա միամտություն կլինի։ Բայց հասա դրանում է, գոնե մտածենք այդ աշակերտների թիվը դպրոցներում ավելացնելու մասին, դա որպես պատրվակ ենք օգտագործում, որ եւ կրթության որակ, այսինքն ասում ենք, թե 10 հոգանոց դասարանում իշ կրթության որակ եւ սկսում ենք օպտիմալացնել դպրոցները։ Եթե այս խորը շատ անկում էր, տարվա կտրվածքով ասեմ 10%-անոց, ապա եթե լուրջ վերլուծություն չարեցին, չհասկացան, ի՞նչն էր պատճառը։ Դա այնքան է, այո, արտագաղթը վերջին 3-4 տարին հաստատուն կերպով աճում, այսինքն եթե տարեկան նշեմ, որ վերջին 2-3 տարիներին մեծացել է մշտական մեկնողների թիվը, այսինքն հարցը այն չէ, թե ասենք 100,000 մարդ կերանա, կգնա, չի վերադառնա, այստեղ խնդիրը մշտական գնացողների թիվը, կարող է հեռանա, մենք ունենանք միգրացիայի բացասական ցուցանից 30,000, սակայն ունենանք 20,000 մշտական գնացողներ։ Այսինքն արդեն դա է խնդիր դառնում, որ մշտական գնացողների թիվը տարեստարի ավելանում է։ Իսկ նախագահը, որ ասում էր, պետք է 4 միլիոնի հասցնենք բնակության թիվը, դա ում հաշվին էր սփյուռքի։ Այդ հարցը, այո, հնչեց այդ միտքը, սակայն եթե հնչում է այդպիսի միտք, ապա պետք էր հստակ ծրագիր արդեն ներկայացվել։ Անցել է մի քանի ամիս, սակայն որևէ հստակ ծրագիր արտագաղթի մեղմասման եւ ժողովրդական իրավիճակի բանալման դեռևս չկա, այսինքն այդպիսի ծրագիր գոյություն չունի, այսինքն թե դրան հետևել այդ ծրագիրը, կարելի էր հասկանալ, թե ինչի մասն է խոսքը գնում, սակայն այս պայմաններում խոսել 4 միլիոն բնակության մասին լուրջ չէ, այնքան էլ լուրջ չէ, որովհետեւ ասում եմ, մենք այսօր գոնե պետք է կանաստենք ծնելության անկումը։ Ինչ սկզբունքով պետք է լինի յուղական համայնքներում գտնվող դպրոցների միավորումը։ Յուղական համայնքներում դպրոցների միավորումը, այսինքն պետք է, եթե միավորում են 3-4 յուղական համայնքների դպրոցներ, մեկ միատեղվում են մեկ տեղում, ապա ասում են առաջինը տրանսպորտային խնդիրները, պետք է բարելավել այդ մնացող դպրոցի բոլոր հնարավոր պայմանները, ինչ-որ կենցաղային պայմաններ, այսինքն դասասենյակներն են բավականին բարվոք վիճակում եւ պետք է բավականին լավ փոսած ծնողները աշխատեն, այսինքն այդ գյուղերի, այսինքն այնպես չմնան բափագեն, հետո ծնողները ոչ են գնալուն, սկսեն ընդեն ծնողներից որ չգնան, այսինքն պետք է նախորդ մի հատ ուսումնասիրություն անցկացնեն, այսինքն հասկանան դա խնդիրներ կառաջացին թե ոչ, ասում ես ձմեռային պայմաններում մեր գյուղական համայնքների մեծ մասի ճանապարհները փակվում են, այսինքն երեխան կարող է մի քանի ամիս դուրս մնալ ուսումնական գործընթացից, եթե այդ խնդիրները լուծում են, կարող է ծնողները եւ չորոշեն երեխաներին տանել տեղափոխվել Երևան կամ Մարսկենտրոն կամ Հայամբեցունից դուրս, այսինքն նախորդ ամեն ինչ պետք է անել, այլ ոչ թե փակել, հետո սկսել մնացած խնդիրները լուծել։